Ողջունում եմ ձեզ, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, լրատվական ռադիոն եք լսում կամ դիտում մեր մուլտիմեդիա հարթակներում, Թարմ ուղեղովն է այս պահին մեր եթերում, հյուրընկալել եմ Գոհար Հովանիսյանին, հանգանակ հասարակական կազմակերպության նախագահն է նա, տարեցների մասին ենք խոսելու ավելի կոնկրետ, շնորհակալ եմ, որ մեր տաղավարում եք։ Շնորհակալություն հրավերի համար։ Ես մինչև թեմային անդրադառնալը կուզենայի, որ հենց հանգանակի մասին խոսենք, կազմակերպությունը ինչքան ժամանակ է, որ կա, ինչով է զբաղվում եւ արդեն ըստ այդմ փորձենք մյուս հարցերին անդրադառնալ։ Հանգանակ հասարակական կազմակերպությունը հիմնադրվել է դեռևս 2004 թվականին, այսինքն մենք ունենք 18 տարվա փորձ, եւ հիմնական ծրագիրը, որ մենք կյանքի կոչեցինք, դա հենց տարեցներին է վերաբերում, սոցիալական եւ բժշկական օգնություն միայնակ տարեցներին։ Ինչու որոշեցիք, որ պիտի նման կազմակերպություն լինի, որտեղից առաջացավ գաղափարը, որոշումը ինչպես եղավ։ Սկզբից ծագեց գաղափար ծրագրի, այսինքն մենք սկզբից ծրագրի վրա էինք աշխատում, եւ երբ որ այն պատրաստ էր, մենք սկսեցինք փնտրել մի կազմակերպությունը, որը գիրականացներ։ Այդպիսին չեղավ Արցախում եւ որոշեցինք ինքներս հիմնադրել եւ հենց կյանքի կոչելու համար տարիների ծրագիրը։ Մինչեւ ծրագիրը եւս զբաղվում էիք տարեցների հարցերով, խնդիրներով, թե միայն ծրագրով է սկսվել ամեն բան։ Ես մասնագիտությամբ բժիշկ եմ, եւ այդ ժամանակ, երբ ծրագրի վրա աշխատում էինք, ես միաժամանակ այլ ծրագրի վրա էի աշխատում, հումանիտար օգնություն Լեռնային Ղարաբաղի լայնամասշտաբ ծրագիր էր, որ Հայաստանի Ամերիկյան համալսարանը եւ Հայօգնության ֆոնդը համատեղ ուժերով իրականացնում էին։ Եվ այնպես է պատահել, որ ֆինանսավորման խանգարումների պատճառով անընդհատ մենք պարապ էինք մնում, եւ այդ պարապությունը լցնելու համար որոշեցի ծրագիր առաջարկել եւ փնտրել ոչ թե միջազգային կազմակերպություն, այլ հայկական կազմակերպություն, որ այդպես չլիներ ֆինանսավորման դադարեցում, նորից ֆինանսավորում, այսինքն մշտական բնույթ կրեր, որպեսզի լիներ մշտական, որպեսզի լիներ շարունակական եւ կայուն ծրագիր։ Եվ ինչի որոշեցինք տարեցները, որովհետեւ շատ ծրագրեր են իրականացվում այդ ժամանակ Արցախում, երեխաներին ուղված, հղի կանաց, երիտասարդներին, բայց տարեցները այդ ժամանակ մնում էին ինչ-որ չափով ուշադրությունից դուրս։ Հենց այդպես ծագեց, բայց դրանից ես ունեի տանը տարեց տատիկ այդ ժամանակ, այնուհետև ծնողներս տարեցին, և ուշադրության և խնամքի կարիք ունեին։ Եվ այդպես ծագեց, իսկ ինչպես վարվել այն մարդկանց հետ, ովքեր չունեն խնամակալ, ովքեր չունեն խնամող մարդիկ, ընտանիք, և ծագեց այդ գաղափարը։ Այսօր ձեր կազմակերպությունը որքանով է կարողացել իր առջև դրված խնդիրը կյանքի կոչել։ Ես կասեմ ոչ միայն կյանքի կոչել, այս տարիների ընթացքում մենք ընդարձակվել ենք։ Սկզբում ծրագիրը իրականացում է միայն Ստեփանակերտում, այնուհետև մենք փորձեցինք ծրագիրը ընդարձակել աշխարհագրության իմաստով և Շուշին ներառեցինք, այնուհետև 2020 թվականից նաև Ասկերանը։ Դժբախտաբար այս պատերազմի հետևանքով Շուշին մնաց դուրս, բայց մենք կարողացանք մեր շահառուներին, շուշեցիներին նորից ընդգրկել մեր ծրագրի մեջ։ Հիմա մենք մեր ծրագիրը իրականացնում ենք Ստեփանակերտում և Ասկերանի շրջանում, և այսպես ամբիցիոզ մտքեր ունեն գաղափարներ, որ ընդարձակենք ամբողջ Ղարաբաղով, ամբողջ Արցախի տարածքով։ Իսկ այն շահառուները, որոնք Շուշիից էին եւ այսօր Արցախում չեն օրինակ բնակվում, այլ մարզերում են լինում, դուք ինչպես եք այդ խնդիրը լուծում, այդ շահառուների հետ ո՞նց եք աշխատանքը իրականացնում։ Եթե այդ մարդիկ, որոնք Շուշիում մեր շահառուներն էին, երկրից դուրս են, ես երկիր Արցախը նկատի ունեմ, մենք այլևս չենք կարող նրանց սպասարկել, որովհետև այդ խնամքը ամենօրյա խնամք է, պետք է լինեն մոտիկ։ Դրա համար այն մարդիկ, ովքեր դուրս են եկել երկրից և չեն վերադարձել, դժբախտաբար դուրս է մնացել նաև ծրագրից, իսկ նրանք, ովքեր հետ են վերադարձել, անկախ նրանից, թե որ շրջանում են հիմա բնակեցված, Ստեփանակերտում, Ասկերանում, թե այլ շրջաներում, մենք նրանց ընդգրկել ենք։ Մոտ քանի շահառու ունեիք մինչև պատերազմը, և այս պահին քանի շահառուներ կա։ Ասեմ մի քիչ հեռվից, մենք սկսել ենք 128 շահառուից Ստեփանակերտում, երբ որ գործում էինք 2004 թվականին, հիմա մենք ունենք 320 շահառու, և ավելի քան 1000 շահառուների, 1000 տարեց մարդկանց մենք այս տարիների ընթացքում սպասարկել ենք։ Տիկին Հովանեսյան, հետաքրքիր է, պատերազմից հետո հոգեբանական վիճակը ընդհանուր առմամբ տարեցների շրջանում ինչ վիճակում է այս պահին։
Մի քիչ մանրամասն կուզենայի այդ հարցին անդրադառնանք։ Հենց դրա մասին էլ նաև ուզում էի խոսել ընդարձակման ծրագիրը առումով, որովհետև մենք ոչ միայն ցանկանում ենք ընդարձակել աշխարհագրության իմաստով, այլև ծառայությունների իմաստով, ավելի շատացնել ծառայությունները և մասնավորապես հոգեբանական ծառայությունները ավելացրինք։ Առանց այդ էլ, առանց նույնիսկ պատերազմի, մեր տարեցները ունեն արդեն հոգեբանական խնդիրներ, որովհետև տարիքը նախ, այնուհետև մեկուսացումը, թոշակի անցնելուց հետո սոցիալական մեկուսացումը, նաև հիվանդությունները, առողջական խնդիրները ավելի են խորացնում նրանց հոգեբանական խնդիրները։ Եվ այդ առումով, երբ որ դրան ավելացավ նաև ստրեսները կապված պատերազմական իրավիճակի հետ, տեղահանման և այլն, մենք առաջարկեցինք մեր հովանավորներին, ասեմ նաև դրան մասին, մեր հովանավորները Հայ կանաց բարեկեցության միությունն է, AWWA, որ գործում է 1915 թվականից Բոստոնում։ Մենք նրանց առաջարկեցինք նաև ավելացնել հոգեբանական ծառայությունները, և արդեն 2021 թվականի հունվարից մենք սկսեցինք ներողություն 22 թվականի հունվարից ավելացրինք նաև հոգեբանական ծառայությունները։ Իսկ մինչ այդ ինչ ծառայություններ էիք իրականացնում։ Տրագիրը հենց այդպես կոչվում է, սոցիալական և բժշկական օգնություն միայնակ ապրող տարեցներին։ Դա առաջիներթին բժշկական ծառայություններն են, մենք ունենք բժիշկ և բուժքույրեր, որոնք անընդհատ որակյալ բուժսպասարկում են իրականացնում։ Ըստ մեր բժշկի նշանակումների մենք նրանց տրամադրում ենք դեղանյութեր, նաև բարենամթերքի տրամադրում ամեն ամիս, բացի դրանից տարվա 5 ամիսներին, ցուրտ ամիսներին նաև ջեռուցման փոխհատուցման գումար ենք տրամադրում, և զանազան միջոցառումներ ենք կազմակերպում սոցիալապես նրանց ակտիվացնելու համար։ Հոգեբանական տեսանկյունից ձեր գործընկերներին նշեցիք, իսկ այդ երկու ուղություններում ովքեր են ձեզ աջակցում։ Մենք համագործակցում ենք, հոգեբանական ծառայություններ իրականացնում ենք Էմպաթիա հոգեկան առողջության կենտրոնի հետ։ Նրանք իրականացնում են ինչպես խմբակային, այնպես էլ անհատական հոգեբանական խորհրդատվությունները։ Մենք այդ ծրագրի շրջանակներում ոչ միայն ծառայություններ սկսեցինք մատուցել, նաև հոգե ախտորոշիչ գնահատական տվեցինք մեր տարեցներին, 250 ընդհանուր առմամբ շահառուներ ընդգրկված են այդ հոգեախտորոշիչ ծրագրի մեջ, այսինքն մենք սկսեցինք ծրագիրը Ստեփանակերտում, նաև պիտի շարունակեք նաև Ասկերանի շրջանում, բայց առայժմ են Ստեփանակերտում, և 277 Ստեփանակերտի շահառուներից 250-ը մասնակցեցին մեր հարցմանը։ Գնահատեցինք նրանց դեպրեսիայի մակարդակը, տագնապի խորության աստիճանը։ Դա երբեր թվականը նորից կնշեք։ 2022-ի հունվարից սկսեցինք, բայց այդ հոգեախտորոշիչ հետազոտությունները սկսեցինք մի երկու ամիս առաջ, այսինքն մեր հետազոտությունները դեռևս նոր են սկսվել, այսինքն մենք դա դեռևս պետք է իրականացնենք, անալիզը և այլն, և որից հետո արդեն ավելի լայնամասշտաբ ուսումնասիրություն կկատարենք, այո, և կներկայացնենք։ Մոտ ինչքան ժամանակ կտևի ուսումնասիրությունը, որի արդյունքում արդեն հստակ պարզ կլինի և դուք էլ արդեն կկարողանաք հստակ աշխատանք տանել իմանալ ուղղությունները։ Արդեն ունենք նախնական տվյալներ, մենք ունենք արդեն տագնապի աստիճանը որոշել ենք մարդկանց, գիտենք ում հետ պետք է առանձնահատուկ աշխատել, ունենք 30 շահառու, որոնք ունեն դեպրեսիայի խորը աստիճան, որոնց հետ անհատական հոգեբանական խորհրդատվություն պետք է իրականացնել, արդեն սկսել ենք որոշների հետ, նաև ընթացքում կավելացնենք։ Ես հետազոտության իմաստով ես նկատի ունեմ նաև կախված ծերից, տարիքային խմբերի պետք է վերածենք, նաև տարհանված է տարեցը, թե Ստեփանակերտի բնակիչ է, ունի կորուստներ, տան, թե հարազատների, այսինքն այդ կորելացիայի պայմաններում նույնպես պետք է հետազոտությունը իրականացնենք։ Տատիկ պապիկները մոտ քանի տարեկանից սկսած են, այսինքն 60 և պլյուս? 63 թոշակառության տարիքն է, 63 և ավելի։ Հասկանալի եմ։ Իսկ ոնց կարող են դիմել ձեր կազմակերպությանը շահառու դառնալու համար, ինչ պայմաններ կան։ Դա միայնակ լինելու հիմնական պայմանը դա է, որ նրանք միայնակ են, չունեն խնամակալ, և տարեց են,
Իսկ եթե մարդիկ չեն կարող դիմել, ի վիճակի չեն, ունակ չեն դիմելու, արդյոք դուք փորձում եք ուսումնասիրել, թե կան նման մարդիկ, որոնք ունեն այդ աջակցության կարիքը և դուք փորձեք նրանց ներառել։ Մենք ինքներս ենք նրանց գտնում։ Այ մի օրինակ ասեմ, պատերազմի ավարտից հետո, երբ որ մենք վերադարձանք, մեր առաջնահերթ խնդիրը դա տարհանված բնակչության մեջ փնտրելն է միայնակ տարեցներին, եւ այդպիսին 45 հոգի մենք ինքներս գտանք նրանց, ոչ թե նրանք դիմեցին։ Նրանք հիմա գտնվում են մեր ցուցակներում եւ օգտվում են մեր բոլոր ծառայություններից։ Ձեր թիմում մոտ քանի աշխատակից կա, որ այս ամբողջ մեծ գործը կյանքի է կոչում։ Ընդհանուր մենք ունենք 16 աշխատող, աշխատակազմը 16 մարդուց է բաղկացած, որից 5 բուժ աշխատողներ են, բուժ քույրեր, 2 բժիշկ, ես գինեկոլոգի մասնագիտությամբ, նաև թերապևտ, բժիշկ թերապևտ և հոգեբանը։ Հասկանալի է։ Իսկ ձեր մասնագետները ինչ-որ վերապատրաստումներ անցնում են Հայաստանից դուրս, այլ երկրներում, կան նման ծրագրեր, որոնց շրջանակներում փորձում եք ավելի մասնագիտանալ։ Մեր հովանավորները ցանկանում են կանչել մեր բուժաշխատողներին, բայց ուղղակի լեզվական այդ բարիերը դեռևս կա, հաղթահարված չէ։ Այո, բայց մենք ունենում ենք օնլայն դասընթացներ եւ թարգմանչի օգնությամբ, ինչպես նաեւ ստեպում Երևանում ենք մենք իրականացել դասընթաց տարիցների խնամքի եւ առողջության կենտրոնի մասնագետները իրականացրել են առաջին դասընթացը, երրորդ դասընթացը, մենք հույս ունենք, որ այն շարունակական կլինի։ Հայ օգնության ֆոնդը հովանավորն է այդ դասընթացների եւ խոստացել են, որ առաջիկա բոլոր դասընթացները նրանք կաջակցեն ու կիրականացնենք միասին։ Վերջին օրերին համաժողով է տեղի ունեցել Երևանում եւ եթե չեմ սխալվում, այդ նպատակով եք դուք այստեղ։ Մի քիչ կպատմեք համաժողովից, տպավորություններից, ընդհանուր ինչ հարցեր դրվեցին, ինչներ կարևոր։ Այո, իհարկե, հենց դրա համար ես Երևան եկել, ասեմ, որ դա երկրորդ համաժողովն է ինձ համար, երրորդ միջազգային այդ գերիատրիայի և գերանտալոգիայի կոնգրեսը անցած տարի մենք հրավիրված էինք որպես մասնակիցներ հանգանակասարակական կազմակերպությունը, և իրոք շատ տպավորված էինք և ներկայացությամբ, այսինքն թե ինչպիսի մակարդակի գերիատրներ համաշխարհային ճանաչում ունեցող նաև Ռուսաստանի և Հայաստանի առաջատար մասնագետներ և բժիշկներ, և այս տարի նույնքան այսպես ներկայացուցչական կոնգրես էր, և ես հաճելի զարմացած էի, որ ինձ այս տարի հրավիրեցին որպես դասախոս, որովհետև մի կողմից իհարկե շատ պատվաբեր և շատ հաճելի է, պատասխանատուն է, բայց նաև մի տեսակ վախենալու է, երբ որ այդ կարգի մեծությունների մոտ նաև դու ես ելույթ ունենում, սակայն 18 տարվա փորձը նաև ինչ-որ վստահություն է ներշնչել մեզ, ինչպես որ կարծում եմ ստացվեց։ Մեզ ինչ-որ հետաքրքիր ստատիստիկաներ կներկայացնեք Արցախում այս պահին, որոնք ունեք, որոնք կարևոր են և պիտի հանրությանը իսկապես մտահոգեն և պիտի դրանց ուշադրություն դարձնել ամեն դեպքում։ Այ կոնկրետ մեր դեպքում, երբ որ մենք հոգեբանական հետազոտություններ կատարեցինք, գրեթե բոլորը ունեին դեպրեսիա, տարբեր աստիճանի արտահայտված, բայց բոլոր մեր 250 տարեցների ունեին դեպրեսիա, հիմնականում միջին և ասեցի 30 հոգի ծանր արտահայտված, նաև տագնապի մակարդակ, նույնիսկ տագնապի մակարդակը թեթև աստիճանի տագնապ չկար, բոլորի մոտ միջին կամ բարձր տագնապային վիճակ էր, այդ ոչ անորոշ վիճակը, քաղաքական և ռազմական այս անընդհատ թողուբողները մարդկանց մոտ անվստահության, անապահովության, անկանխատեսելիությունն է մեր։ Այո, և այդ տագնապի, և մենք հետևություն ենք արել, որ ինչպես տարհանվածների մոտ և այնպես էլ Ստեփանակերտի բնակիչների մոտ հավասար է այդ տագնապի աստիճան, այսինքն դա ներկայումս սպառնալիք է, որ գոյություն ունի հասարակության մեջ, ոչ թե ինչ-որ անցյալից ազդեցության հետևանք, այնպես որ դա իհարկե մի կողմից տագնապ է առաջացում, իհարկե նաև մասնագետների մոտ, մյուս կողմից նաև այս նաև ջահելների մոտ, ինչի միայն տարիցների մոտ այդ նույն տագնապի աստիճանը կա։ Ամբողջ հանրության շրջանում է տագնապը։ Եթե փորձենք համեմատել մինչև պատերազմը, արդյունքները շատ են տարբերվում։ Եվ խնդիրները առհասարակ։ Մենք մի քանի անգամ դիմել ենք այ հոգեբանական ծառայություններ իրականացնելու համար, բայց
այդպես կենսական կարևորություն չէինք տվել այն ժամանակ միջև պատերազմը, եւ մենք դժբախտաբար չունենք տվյալներ պատերազմից առաջ, որպեսզի կարողանայինք համեմատել ինչ է եղել եւ ինչ ենք հասել, բայց մենք ունենք 2004 թվականից այ պիլոտային ծրագրի շրջանակներում մենք իրականացրել ենք նախա եւ հետ քննություն, համեմատել ենք մեր ծառայությունների արդյունավետությունը, եւ այն ժամանակ մենք ունենք ելակետային ինչ-որ տվյալներ, գուցե դա կարող ենք համեմատել, չգիտեմ ինչքանով ճիշտ կլինի, որովհետեւ այդ վախեմությունը 18 տարվա մի քիչ դժվարացնում է ինչ-որ համեմատություններ անել։ Եթե հոգեբանական խնդիրները թողնենք մի կողմ, տատիկ պապիկները, որոնք այսօր ձեր վերահսկողության տակ են, արդյոք սոցիալական խնդիր եւս ունեն, ֆիզիկապես եւս խնդիրներ ունեն, ի՞նչն է, որ այսօր ամենաակնառուն է եւ դրան եք դուք ուշադրություն դարձնում։ Դա շատ ակնհայտ է, որ տարիների ընթացքում քրոնիկական հիվանդությունների քանակը շատանում է եւ առողջական խնդիրները առաջնահերթ են հիմնականում տարիցների մոտ, այդ քրոնիկական հիվանդությունները, դիաբետը, հիպերտոնիկ հիվանդությունը, հիմնականում դրանք են գերակայում։ Այո, դա տարիքային հիվանդություններ են, եւ այդ առումով շատ հետաքրքիր էր այս կոնգրեսը, որ նոր մոտեցումներ, նաեւ կանխարգելման ինչ որ գիտելիքներ էր տալիս եւ առանձնահատուկ տարիների հետ կապված, եւ քրոնիկ հիվանդությունների թեկուզ անկումը մարդկանց ինչպես կանխարգելել եւ այլն, իրոք շատ կարեւոր եւ շատ արդիական էր։ Այդ կանխարգելումից մի քիչ մեզ կպատմեք, ինչ կարելի է անել։ Այնինչ դա դեռ սովորում ենք, դա խնամքի մեջ է մտնում տարիցների, ինչպես պետք է կենցաղը կազմակերպել, ինչպես կարելի է, թեկուզ ճնշումը կարգավորելով էլի անկման խնդիրը լուծվում է։ Ամենատարբեր ձևերը, դա արդեն ես կարծում եմ այդ մեր տրեյնինգները, որ մենք պատրաստում ենք իրականացնել տարիցների խնամքի եւ առողջության կենտրոնի հետ, հենց դրան ուղղված կլինի, սովորեցնենք ինչպես տարիցներին իրենց կենցաղը ճիշտ եւ առօրյան ճիշտ կազմակերպել, այնպես էլ եթե կան մոտ ինչ-որ հարևաններ, բարեկամներ, խնամակալներ, ինչպես նրանց սովորեցնել ճիշտ մոտենալ տարիցների խնամքին։ Երիտասարդները հատկապես այսօր պիտի առավել մեծ ուշադրություն դարձնեն տարեցներին, ինչպես երիտասարդության շրջանում այդ հոգատարության աստիճանը բարձրացնել։ Իհարկե, հետաքրքիր հարց է, ճիշտ ասած ես դրա մասին չեմ մտածել, բայց մեր աշխատողները, երբ որ մենք սկսեցինք, բավական երիտասարդ էինք 18 տարի առաջ, եւ մտածում էինք տարիցների մասին, մտածում էինք ինչպես անել, որ ճիշտ կազմակերպել նրանց առօրյան, ճիշտ սոցիալապես ակտիվացնել, նրանց ներգրավել սոցիալական կյանքը ակտիվացնել, այո, դա շատ կարևոր է։ Մենք ճիշտ ասած ունեցել ենք կամավորականներ, որոնք գալիս էին, աշխատում էին դպրոցից, համալսարաններից գալիս էին, ինչ-որ բանով ուզում էին օգտակար լինել, մենք հատուկ դրանով չէինք զբաղվում, մարդիկ էին գալիս եւ փորձում էին օգտակար լինել։ Այսինքն ամեն դեպքում հետաքրքրվածություն եւ օգնելու, աջակցելու ցանկություն կա երիտասարդության։ Միանշանակ կարող եմ ասել, այո։ Տիկին Հովանեսյան, եւ հաղորդումի մոտ 2 րոպեից ավարտին կմոտենա, ուզում եմ հասկանալ Հայաստանի մյուս վայրերից, մյուս քաղաքներից ինչով կարող են ձեզ աջակցել, եթե դուք ունեք դրա կարիքը, ձեր կազմակերպությունը ունի դրա կարիքը, խնդրում եմ ասեք դրա մասին, պատմեք, ովքեր գուցե լսում են մեզ, կարողանան ինչ-որ կերպ օգնություն տրամադրել։ Հիմա որ ասեմ, կարող է դա ինչ-որ զավեշտական թվալ, բայց մենք ունենք ֆինանսական խնդիրներ իրականում։ Այնպես ստացվեց, որ այ երևի մեր կազմակերպությունը միակն է Արցախում, որ այս բոլոր տարիների ընթացքում չի ստացել պետական հովանավորություն, պետական աջակցություն, եւ այսօր մենք դրա կարիք ունենք, որովհետեւ մեր հովանավորները, այ հայկանած բարեկեցության միությունը նույնպես ունեն ֆինանսական խնդիրներ եւ չեն կարողանում ամբողջությամբ փակել մեր ծրագրի պահանջները, եւ այդ առումով ես դիմել եմ Արցախի հանրապետության իշխանություններին, կառավարությանը, այս տարվանից 2023-ից ստանամ որոշ չափով պետական հովանավոր, որտեղ մեծ մասը արդեն մեր հովանավորները կարող են ֆինանսավորել 60%-ից ավելին, այնտեղ մնում է աշխատավարձների չափով եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում է անհատական մարդկանց
Երևի ամենից շատ մեր թիմը կարիք ունի դասընթացների եւ դրա համար մենք խոսել ենք արդեն այդ տարիցների առողջության եւ խնամքի կենտրոնի ասոցիացիայի հետ, որպիսի, որովհետեւ պետք է անպայման տարիների ընթացքում մի տեսակ կարծրանում են ծառայությունները, մի տեսակ միանման են դառնում, կարիք ունենք նոր շնչի, նոր մոտեցման եւ այդ առումով եւ ուզում եմ իմ երախտագիտությունը հայտնել եւ Հայօգնության ֆոնդին եւ ասոցիացիային գերիատրիա եւ գերանտալոգիայի մեծ ուշադրության կենտրոնում պահելու համար։ Շնորհակալ եմ զրույցի համար, նաեւ մենք ցեզ ենք շնորհակալություն հայտնում նման մեծ աշխատանքի համար, որ դուք կատարում եք, ուզով ենք, որ դա վարակիչ կլինի մյուսների համար։ Հաճելի զրույց էր։ Շնորհակալություն։ Հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, հիշեցնեմ, որ թարմուղեղով նեիք լսում կամ դիտում լրատվական ռադիոյի եթերում իմ սրուցակիցներ Գոհար Հովանիսյանը, հանգանակ հասարակական կազմակերպության նախագահը։ Տաղավարում Մոնիկա Մամյանը աշխատեց, այսօրվա համար այսքանը, կհանդիպենք, հաջողություն։